Ողջույն, ժողովուրդ ջան։ Նոր լսեցի Սեդա Սաֆարյանին։ Մի հատ լսենք։ Գործոնների մեջ թվարկված է արևմտյան պաշտոնյանների ուղիղ ազդեցությունը ընտրությունների արդյունքների վրա այն տեսանկյունից, որ հայտարարություններ են արվել ի պաշտպանություն իշխանության եւ այլն եւ այլն, այս կարգի հանգամանքներ նշվել են։ Ես հիմա հարցնում եմ, այդ գործոնները, որոնք ըստ ձեզ ազդող են եղել ընտրողի կամքի վրա, կարող են նաև ազդող լինել այն պայմաններում, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ այլ պաշտոնյաներ, այդ թվում արտաքին գործերի նախարարությունը, պարբերաբար Հայաստանի Հանրապետության իշխանության դեմ հակաքարոզչություն, իսկ մյուս քաղաքական ուժերի դեմ պաշտպանություն են իրականացրել, ավելին ասեմ, դրան հաջորդել են նաև որոշակի գործողություններ Լարսում գործարարներին զրկելու իրենց Բարձր դատարան, խնդրում Մի եմ, վայրկյան, մի բարձր վայրկյան։ դատարան, քաղաքական հայտարարություն է կատարվում ամբիոնից, Պարոն որը Օրբելյան, որպես հաստատված փաստ։ Խնդրում եմ դադարեցնենք դա։ Ասում եմ, կարող է ազդել։ Պարոն Օրբելյան, մի Նստեք մի րոպե, սրանից հետո առանց դատարանի թույլտվության խնդրում եմ չմոտենալ եւ միկրոֆոնից որևէ արտահայտություն Բարձր դատարան, առարկությունները Պարոն Օրբելյան, նստեք։ Առարկությունները Պարոն Օրբելյան, նկատողություն եմ ձեզ հայտարարում, նստեք։ Արձանագրենք, որ Սեդա Սաֆարյանը մխեց։ Բայց դու խի տենց վատացար, ոպար։ Նախ առաջինը ուզում եմ անդրադառնամ այն փաստին, որ դու չես գիտակցում, որ դու բարձր դատարանում ես։ Այն որ ասում եմ շան տեղ չես դնում, էլի, որովհետև դու իրավունք չունեիր մոտենայիր, առավել եւս սենց մի ձնգստեր, սենց մի քեզ թափ տայիր, հա? Անդաստիրակի պես քեզ պահեիր։ Այո, դա իմ կարծիքն է քո մասին։ Դու քեզ անդաստիրակի պես ես պահել, էդի մեկ։ Երկրորդը, հələ մի րոպե, էլ են որ ասում եմ, минуточку, минуточку, я записываю, со мной помедленнее։ Չհասկացա, արայի հոգնածներ։ Ուրեմն դուք Պուտլերի դեմքով բաց էի բաց հրահրում եք ժողովրդին, սադրում եք ժողովրդին, խաբում եք ժողովրդին, աշխարհի սուտը բերում լցնում եք այս ազգի գլխին, այդ ռուսական ալիքներով, տելեգրամյան կանալներով ու ես իմ ինչ չար ու չաթլախներով դնում եք ժողովրդիս ահաբեկում, խաբում, չգիտեմ, ինչ ասես անում եք, Պուտլերն էլ բաց էի բաց, ասում է, որ Հայաստանի Հանրապետությունում քաղբանտարկյալներ կան, ռուսամետներ կան, որոնք ճնշվում են, ու թույլ տվեք, որ իրանք մասնակցեն եւ այլն եւ այլն։ Գումարած, որ հենց ընտրություններից առաջ բռնում է որոշ ապրանքներ, զապրետ ա դնում, որ մտնի Ռուսաստան, հենց այդ սեզոնային ապրանքները, ջերմուկից բռնած видите ли արդեն թույն ա, հա? Ռուպերներ այնտեղ տուտուզներն են պատառոտում, անգամ արտահայտություններ անում, որ մեղքի զախվատ ենք անելու Հայաստանի Հանրապետությունը, այսինքն ահաբեկելով Հայաստանի Հանրապետության ժողովրդին, որ պատերազմ ա գալու իրանց գլխին, հա? Դա ազդեցություն չի։ Բայց ինչ հա թե Եվրոմիության անդամները հարգում են Փաշինյանին, ձեռը սեղմում են, փաթաթվում են, պս։ Էն ձեր Արմեն է, որ պս, սենց բաներ անում է։ Էդ ոնց հա ստացվում։ Էլիտ վայնեի ստանդարտի, բա ընդունի, բա կեր համով համով։ Սեդա Սաֆարյանը մխել ա։ Շատ ճիշտ ա ասել։ Բայց ոնց ա ստացվում։ Եվրոպայի կողմից էդի ազդեցություն ա, իսկ ձերը սենց հա էլի, սենց մի հատ քամի ա էլի, ազդեցություն չի, հա? Էդ սաղ է ձեր ֆեյքերը, ֆեյքաստանը, հա? Այդ Ռուսաստանից այդ ահաբեկչությունները, այնտեղից մարդկանց զոռով բերելը, ոմանց փողով բերելը, ոմանց զոռով, ճնշելով, բիզնեսմեններից բռնած, էդի ազդեցություն չի։ Իսկ Եվրոպան ինչ ա թե ասում ա, Նիկոլ Փաշինյանին հարգում ենք, մաղթում ենք իրան հաջողություն ընտրություններում, ազդում ա, ազդեցություն ա։ Դու էլ հելար սենց մի հատ քեզ պատառոտեցիր։ Իա, լուրջ։ Չէ, ես կոնկրետ Մերի Տոմոյանս գիտեմ, որ ընդդիմության կողմից այս սահմանադրական դատարան դիմելը կապիկություն ա։ Ես գիտեմ դա։ Ինձ պետք ա, որ ձեր համակիրները, այն հարիֆները, որ ձեզ հավատացել են, մտածել են ձեր այդ ասած ստերը, որ դա ճիշտ ա, որ ինչ որ Արցախ եք հետ բերելու, որ էս ինչ որ անում ա Նիկոլ Փաշինյանը, սա թուրքահպատակ ինչ որ գործողություններ ա։ Հավատացել են ձեզ, ձեր կողքը կանգնել են ու հիմա նայում են ձեր կապիկությանը։ Ճիշտն ասած, մի երկու հոգու արդեն տեսել եմ ինչ մանթով վիճակ ա իրանց մոտ, ոչ թե որ պարտվել եք, այլ պարտվելուց հետո ձեր գործողությունները հեչ նման չի ձեր բառերին, ձեր ասած խոսքերին։ Ու այդ մարդիկ, ովքեր որ ձեզ հավատացել են, ձեզ սատարել են, իմ մեղքը տալիս ա։ Ամենայն ազնվությամբ եմ ասում, մեղքս տալիս ա, որտեվ օր ու գիշեր իրանք գիտեին, թե իրանք արդար պայքար են տանում։ Մեզ էլ թուրքահպատակ էին ասում, զոմբի էին ասում։ Այ հիմա թող պարզ տեսնեն դուք ով եք։ որ անգամ այս սահմանադրական դատարան մտնելը կապիկություն է ձեր կողմից։ Դուք շատ լավ գիտեք, որ ՔՊ-ի կողմից ոչ մի խախտում չի եղել, ոչ մի կաշառք չի եղել, իսկ դուք բացեի բաց։ Դուք անգամ չեք էլ մտածել ծածկեք, կոծկեք, թաքուն անեք, որովհետև այնքան վստահ եք եղել, որ հայ ժողովուրդը փողով այս երկիրը ձեզ է տալու։ Այ թե ինչի վրա եք դուք վստահ եղել։ Ու այն մարդիկ, ովքեր որ փողերի չարխերի մեջ են եղել, իրանց էլ մի հատ ձեր մամայի կուտն եք բերել տվել, որ դուք ընտրվեք, իրանք բոլորը ազատվելու են, բայց ցավոք սրտի հիմա բոլորը իրանց վզներին այդ հոդվածները տանելու են մինչև կյանքի վերջ։ Էսի գոնե ձեր համակիրներին, ձեզ սատարողներին թող դաս լինի, թե դուք այս 35 տարի Արցախի հետ կապված ինչքան կապիկություն եք արել, Եղեռնի հետ կապված, Թուրքիայի հետ կապված, հարաբերությունների հետ կապված, ինչքան կապիկություններ եք արել, լոկ խոսքեր, պաթոսներ, պաթոսախեղդ եք արել այս ժողովրդին։ Դուք կայֆավատ եք եղել, այս ժողովրդին պատանդ պահել, այդքան բան։ Այ որ ժողովուրդս, ամբողջովին ժողովուրդս սա հասկանա, կհասկանա, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մի թրքահպատակ գործողություն չի անում։ Ինչ որ նա անում է, անում է այս երկիրը պահելու համար, որովհետև այս երկիրի ճակատագիրը մազից էր կախված։ Մազից։ Ու ինքը փառքը շատ փրկեց այս երկիրը, դրոշը պահեց, իսկ հիմա զարգացնում է, զարգացնում է, ներդրումներ է բերում, ամեն ինչ է անում ժողովրդի համար, բայց դուք, վիժվածքներ, ամեն ինչ եք անում, որ դա զրոյանա, բայց ինչքան էլ դուք ճղվեք, դա ձեր մոտ չի ստացվելու, որտեւ այս ժողովուրդը իր սեփական աչքերով է դա տեսնում, իր սեփական մաշկի վրա է դա զգում, առավել եւս մարզերը, որոնց դուք երբեք շանտեղ չեք դրել, այն որ ասում եք գյուղացին խաբի բան, գյուղացին որ գնում է զուգարան, 100 միլիոննա ձեզնից է դուրս գալի, ձեր նման կապիկներից։ Էսքանը, նենց որ Սեդա Սաֆարյան, ռեսպեկտ։